Հայկ Ռենոարկանը եւ 10 միլիոն դրամ Վիվարոյ դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Խաղացեք հաճույքի համար։ Բալիս Մեջ երեխ եկել կա, չէ՞։ Մեջ չէ՞ էլի։ Սրան ջան, ոնց է վիճակները։ Հա, կոտրված է, ասում են նորմալ է։ Ոչ։ Աղջիկա։ Չէ, տանեք։ Հա։ Գալիս է քարշակը։ Հա։ Օրը լստին նոյ։ Ոնց է մխս։ Մեսի բայց հանել կլի։ Հա, քարշակը պիտի քաշի լիբյոտկով հանի։ Եսի հովերա, չէ՞ այս բեռնատարը։ Քարշակը, հա։
կարի։ Այս ենք ա։ Դա, դարեն։ Այկա, ես ատաղիք մեկա վարկենք երեկ երեկ ինտե մարդը։ Բալիս։ Քաշի մի հատ վեր էսեմ, որ կբարձես վրեն։ Քաշի վեր բալիս ակից, որ կբարձես։ Մեզ կրիշկ ենք ուրա շպրտվել, ահ հենա, հարվածից կրիշկ ենք շպրտվել է, հարյաշ կա բոն ինչ է։ Թոգա, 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 այ մի պայի քաշմա, մի պայի քաշմա,
Թող էս անց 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 Չիք փոքել է Չի անի Եվ որ հովեր է քշի Չի կարա ոստը փոքած Բլե հետ, հետ, հետ ասկր։ Բայի! Այս տարոսից հեռու տղեր։ Տրոսը լավը չի է։ Աս տրոսը պետ։ Ինչ անի ճաշտը։ Երկաթի տրոսը լմի վարկյան չի։ Տրոսը լավը չէ, տրոսը որ երկաթի տրոսը լինի։ Երկաթի տրոսը։ Չմա տրոս չունենք չէ։ Ես մարդուկ ճամպեն չէ թարը։ Մեզ բանդժից, գաճը։ Բրավոր քաշի ես կոմիտ մոտ քաշի կպետ կարող ապետքի այդ։
դիր ովք են հուրը հաղթեց։ Ամե, այ մամե։ Ինչ հաղթով։ Ամե, ովք են հուրը։ Բով մենա տրոսը։ Չէ։ Գնա, գնա։ Այդ դատել հարեշ գցեմ ապրես։ Հələ հետ։ Մարտի կարող է հետ էքսպրոմ հետ։ Չէ, չի ալի։ Էնի մինչ դու։ Չի հանելու։ Մեքենա։ Տրոսը փտուլա, է։ Հա, փտուլա։ Հեն գրուզավիկը տրոշուն են է հենա։ Ես այսի ապամ, ծուսլիա, նա հեսա, նա այս։ Տրոստա պա։ Ես մտի այսի այն արի, հանի։ Եսի արեք ես տրոստա ապասնի այն, այս արեք ես այն։ Հետ, ժողոր, հետ, հետ։ Каши! Трош, тула, ты видишь, он есть трош? Окей, цапер. Это трош. Ахпер, это мят капек, салон, это карак, это апсек. Хей, хей, хей. Ахпер. Я вот, так. Նախ տրոսեն գրուզավիկներ ունենում են, է? Հայ այմ է կաշ էլ ապը։ Ես ավոլով հետ կաշ էլ, հետ ապը։ Հետ ապը։ Հետ ապը։ Հետ ապը։ Հետ կաշիտ կետա հետ Thank you.
Որքանս բացես լավ է։ Ինչը սեղմովել է այն կողմից է։ Ավելի է բան, դիպի բան։ Հետի։ Հետ ուզում եք հետևից փոսեք, հետևից քաշ։ Ախպերս փորձած չէ, հետևից թողեցի չէլա։ Փորձած չէ, փորձած չէ, փորձած չէ, փորձած չէ, փորձած չէ, Ես կարող օրգանացենք վիդեո կետ ախպրես, ձարկեցենք, անենք, մեռնենք զրտի։ Տրոսը ախպրես, կդրում ա։ Փորձը դաշտը փորձը։
Աղբյուր ես փորձեն եք, ցավը տան։ Չէ, հագին ուշքում է։ Հաղաջին կարտեն։ Ինվարկեն հետ ժողորջան։ Հետ աղպել։ Աղպել հետ էլի։ Միքչե, ոպ, տես հետա, բրնել է։ Ապտի քաշի, ոյ հետի պոգվի։ Հլտեն աղպետ։ Thank you.